Եթերում լրատվական թողարկումն է ժամի գլխավոր իրադարձություններով։ Պաշտոնական Բաքուն արձագանքել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի երեք առած այն հայտարարությանը, թե ջանքեր են գործադրում, որպիսի 1994-ին արձանագրված ֆորմատը լիարժեք ձևով գործի և որ Ղարաբաղը մասնակից դառնա բանակցային գործընթացին։ Ադրբեջանը կոչ է արել Հայաստանի իշխանություններին ժամանակ չվատնել Ղարաբաղյան խնդրի կարգավորման նոր ձևաչափ գտնելու վրա։ Առանց ԵԱՀԿ անդամ պետությունների փոխ համաձայնության անհնար է փոխել խնդրի կարգավորման ձևաչափը, որը հաստատվել է 1992 թվականի ԵԱՀԿ նախարարների խորհրդի Հելսինկիում կայացված որոշմամբ, հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարարությունն ու պնդել, թե այդ փաստաթղթի համաձայն Հայաստանն ու Ադրբեջանը հանդես են գալիս որպես հակամարտության կողմեր, իսկ Ղարաբաղի հայկական ու ադրբեջանական համայնքները շահագրգիռ կողմեր։ Լավ կլիներ, որ Հայաստանի ղեկավարությունը զուր ժամանակ չկորցներ խնդրի խաղաղ կարգավորման նոր մեկնաբանություն գտնելու համար։ Բանակցային գործընթացում ներգրավված յուրաքանչյուր ոք գիտի և ընդունում է, որ հակամարտության կարգավորման պլանը հստակ որոշված է, ասված է Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչության տարածած հայտարարության մեջ։ Գործադիրն այսօր հաստատել է կառավարության կառուցվածքի և գործունեության մասին օրենքի նախագիծը և այն կուղարկի ազգային ժողով։ Նախագծով առաջարկվում է կրճատել փոխ վարչապետերի թիվը, վերացնելով առաջին փոխ վարչապետի պաշտոնը, ինչպես նաև կրճատվում է նախարարությունների թիվը, թողնելով 12 գերատեսչություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասել է, թե այս նախագիծը վաղուց է քննարկվում և հիմնականում ընկալված է հանրության շրջանում։ Փաշինյանն անդրադարձել է նաև կառուցվածքային փոփոխությունների արդյունքում սպասվող պետական ծառայողների կրճատման խնդրին։ Նախարարությունների կազմը, 12 նախարարությունների կազմը, Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն, Առողջապահության նախարարություն, Արտադրության նախարարություն, Արտակարգ իրավիճակների նախարարություն, Արտաքին գործերի նախարարություն, Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարություն, Շրջակա միջավայրի նախարարություն, Պաշտպանության նախարարություն, Տարածքային կառավարման և մետակառուցվածքների նախարարություն, Բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարություն, Էկոնոմիկայի նախարարություն, ֆինանսների մեր հիմնական խնդիրը պետական կառավարման արդյունավետությունը բարձրացնելն է եւ այդ թվում սփյուռքի հետ հարաբերությունների արդյունավետությունը բարձրացնելը, որովհետեւ մենք այսօր արդեն շատ լուրջ խոցեր ենք տեսնում երկու ուղղությամբ եւ շատ լուրջ խնդիրներ, բայց այս ուղությամբ մենք գնալու ենք շատ հավասարակշռված հանդարտ ճանապարհով եւ ուզում եմ ասել, որ ինչպես պարոն Զեյնալյանը նշեց, մենք, այսպես ասած, կադրային ջարդ այս պրոցեսի ընթացքում չենք ունենալու։ Ըստ էության, նախարարությունները իրենց բոլոր հաստիքներով կոնսոլիդացվելու են, ինչը չի նշանակում, թե այդպես շարունակելու է մնալ։ Այո, կրճատումներ լինելու են, բայց լինելու են այդ կրճատումները ոչ թե այսպես բանի էվոլյուցիոն տրամաբանությամբ են լինելու և յուրաքանչյուր պետական ծառայող, այս նախարարությունների յուրաքանչյուր աշխատակից իր շանսն է ստանալու և այս գնահատման պրոցեսը մարդկանց աշխատանքի պետք է տեղի ունենա մաքսիմալ օբյեկտիվ, իհարկե անկախ որևէ հարակից գործոններից։ Եվ մենք իսկապես պետք է այստեղ լինենք մաքսիմալ շրջահայաց, որպեսզի պետական կառավարման համակարգի արդյունավետության բարձրացմանը հասնենք որպես նպատակ։ Սրա համար սա միջանկյալ լուծում է, որովհետև այդ խնդիրը մենք չենք լուծում ուղղակի նախարարությունները միացնելով, և այդ խնդիրը մենք չենք կարող լուծել ուղղակի փակ աչքերով կրճատումներ իրականացնելու միջոցով։ Հետևաբար յուրաքանչյուր աշխատակցի առաջ դրվում է շատ կոնկրետ խնդիր՝ վերանայել ընդհանրապես սեփական աշխատանքի որակը, սեփական վարչության բաժնի աշխատանքի որակը և ընդհանրապես այդ նախարարությունների կառույցների աշխատանքի որակը, և մենք առաջիկայում նաև ոչ պոպուլյար խնդիր պետք է լուծենք, որ պետական կառավարման համակարգում իսկապես պետք է աշխատեն բարձր որակավորված կադրեր սրանից բխող հետևանքներով։ Այսօր մենք ինչ ունենք ըստ էության,
մենք ունենք մի իրավիճակ, որ պետական կառավարման համակարգը մեծ հաշվով գրավիչ չի բարձր որակավորում ունեցող աշխատողների համար։ Եվ այսպես կոչված պարգևավճարային սկանդալները, այս կարգի սկանդալները ծագում են հենց այստեղից։ Պրոբլեմը այստեղ է, եւ որևէ այլ տեղ, որևէ այլ պրոբլեմ չկա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի Թեհիրան այցելության եւ Իսլամական Հանրապետության ղեկավարության հետ բանակցությունների արդյունքում քաղաքական պայմանավորվածություն է ձեռք բերվել Հայաստան առաքվող իրանական գազի ծավալների ավելացման շուրջ։ Այսօր Ազատության հետ զրույցում ասել է էներգետիկ ենթակառուցվածքների եւ բնական պաշարների նախարարի պաշտոնակատար Գարեգին Բաղրամյանը, հավելելով, որ ներկայումս Հայաստանի կառավարության ներկայացուցիչները բանակցում են Իրանի ու Վրաստանի իշխանությունների հետ Հայաստան եկող իրանական գազի ծավալները ավելացնելու վրա առաքելու համար։ Հանդիպման գլխավոր նպատակը, կարծում եմ, քաղաքական պայմանավորվածությունների ձեռքբերումն էր եւ որը տեղի ունեցավ, այսինքն երկու երկրները արտահայտեցին իրենց կամքը, որ երկուսն էլ պատրաստ են փոխշահավետ համագործակցության եւ գազ էլեկտրաէներգիայի փոխանակման պայմանագրի շրջանակներում եւ գազի ծավալների ավելացման շրջանակներում, այսինքն եղան համապատասխան պայմանավորություններ զուտ քաղաքական մակարդակով եւ արդեն եղան նաեւ ազդակներ եւ համապատասխան հանձնարարականներ, որպեսզի համապատասխան գերատեսչությունները սպահվեն առարկայական կյանքի կոչելու համար այդ պայմանավորությունները։ Ես ուզում եմ հստակեցնող հարց տալ։ Խոսքը չի գնում միայն գազ էլեկտրաէներգիա սխեմայի մասին, այլ խոսքը գնում է իրանական գազը բերել եւ հայաստանցի սպառողներին վաճառելու մասին։ Ճիշտ եմ հասկանում ձեզ։ Գազի ծավալների ավելացման մասին է խոսքը գնում, թե ինչ սխեմաներ կլինեն, արդեն կախված կլինեն մի շարք պայմաններից, այսինքն տեսեք, կարող է լինել գազի ծավալների ավելացում տարածման նպատակով դեպի Վրաստան։ Կարող է լինել, եթե կլինի փոխշահավետ գնային առաջարկ, կլինի գազի ծավալի ավելացում ուղարկի վաճառքի տեսքով։ Միևնույն ժամանակ նաև գիտեք, որ մեր ամբողջ էներգահամակարգը եւ սպասվող նաև ներդրումային ծրագրերը, որոնք ուղղված են երրորդ էլեկտրահորդման գծի ավարտին եւ նոր ջերմականի կառուցումը, այս ամեն ինչի համատեքստում շատ կարևոր է, որ վերանայվի նաև գազ էլեկտրաէներգիայի դիմաց գործող պայմանագիրը, ծավալները ընդլայնվեն, ծավալները հստակեցվեն նախև առաջ, այսինքն ռեալ իրական ծավալներ գրվի եւ էլեկտրաէներգիա արտանման, այսինքն ելնելով այն հնարավորություններից, որ մենք կունենանք 1-2 տարուց եւ նույնիսկ այսօր որ ունենք, եւ դրան համապատասխան նաեւ գազի ծավալներ, որ պետք է ներկրվեն Հայաստան, ու ամենակարևոր հանգամանքներից մեկն է նաև, որ հարցադրվում այդ պայմանագրի գործողության ժամկետը երկարացնել առնվազն մինչև 2040 թվականը։ Եվրամիության հետ համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի իրականացման փուլ ենք թևակողում, այսօր կառավարության նիստին հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Երեկի դեպ ազգային ժողով կառավարություն հարցոպատասխանի ժամանակ Փաշինյանը վստահեցրեց, որ Բրյուսելը պատրաստ է աջակցել Հայաստանում իրականացվող բարեփոխումներին, նաեւ ֆինանսապես։ Փաշինյանը նաև ուշագրավ մի հարց բարձրացրեց. Բազմաթիվ այդ թվում ռազմավարական ծրագրեր իրականացնելու համար անհրաժեշտ են լուրջ ֆինանսական ներդրումներ եւ պետք է քննարկել, արդյոք պատրաստ ենք նոր վարկեր ներգրավելու համար պետական պարտքի վերին շեմը վերացնել կամ փոխել։ Ստացանք Եվրամիության մեր գործընկերների աջակցության պատրաստակամությունը։ Բայց այստեղ կա մի խնդիր, Եվրամիությունը բնականաբար պատրաստ լինելով աջակցել, պատրաստ չէ ծրագրերը ծրագրերի ֆինանսավորումը իրականացնել 100%-ով եւ ակնկալում է, որ այդ ծրագրերում բնականաբար լուրջ մասնակցություն պիտի ունենա նաեւ Հայաստանի Հանրապետությունը։ Եվ այստեղ իհարկե մենք առաջնային խնդիր է մեր պետական եկամուտների ավելացումը վարչարարության միջոցով եւ տնտեսական զարգացումների միջոցով, բայց այս համատեքստում կարևորվում է նաև արտաքին միջոցների ներգրավումը, եւ կառավարության ծրագրում մենք գրել ենք, որ արտաքին միջոցների ներգրավման առաջնային թիրախ ենք համարում ենթակառուցվածքները,
Եվ այստեղ մենք պետք է քաղաքական որոշում կայացնենք, թե ինչպես ենք վերաբերվում այս հարցին, որովհետև մենք նաև որոշակի ունենք օրենսդրական սահմանափակումներ ՀՆԱ պետական պարտք հարաբերակցության վերաբերյալ։ Ես ինքս անկեղծ ասեմ, իմ պատգամավորական ողջ գործունեության ընթացքում առանց բացառության բոլոր վարկային համաձայնագրերին քվեարկել եմ դեմ, առանց բացառության։ Եվ դա ունեցել է շատ կոնկրետ քաղաքական հիմնավորում, ես ասել եմ, որ չեմ կարող, եթե կառավարությանը համարում եմ կոռումպացված, չեմ կարող այդ կառավարությանը վստահել որևէ միջոցի, առավել եւս վարկային միջոցի ծախսումը, եւ ցավոք սրտի այս ընթացքում մեր ուսումնասիրությունները այդ քաղաքական դիրքորոշման արդարացվածությունը հիմնավորում են առնվազն մի քանի խոշոր ծրագրերի առումով։ Եվ մենք այսօր պետք է պատասխանենք երկու հարցի։ Արդյոք մենք կարողանում ենք ստեղծել երաշխիքներ համակարգային, որ ընդհանրապես պետական միջոցները և վարկային միջոցները առավել ևս ծախսվեն նպատակային, և եթե կարողանում ենք, արդյոք որն է այն պայմանը և սահմանագիծը, չափաբաժինը, որտեղ մենք կարող ենք պետական պարտքի մակարդակը դարձնել, պահել, կառավարելի առանց հավելյալ վտանգների, այսինքն որպեսզի դա իրականում Հայաստանին բերի օգուտներ և երբեք որևէ վնաս։ Եվ մենք արդեն ունենք նախնական պայմանավորվածություն, որ մեկ ամսվա ընթացքում այս թեմայով կենտրոնական բանկի հետ համատեղ քննարկում ենք ունենալու, և այդ քննարկման արդյունքում որևէ եզրակայության կգանք, և այդ եզրակայության վերաբերյալ իհարկե քննարկումներ կունենանք նաև հանրային քննարկումներ, կունենանք նաև քննարկումներ ազգային ժողովում, և այս հարցի վերաբերյալ պետք է կարողանանք գալ ընդհանուր եզրակայության, ընդհանուր ասելով նկատի ունեմ կառավարություն, ազգային ժողով և իհարկե հանրություն։ Նիկոլ Փաշինյանը Եվրանյուզին տված հարցազրույցում անդրադարձել է հարցին, թե հնարավոր է, որ հաշվի առնելով նրա ժողովրդականությունը, նոր սերունդը ճանաչի միայն մեկ ազգային ղեկավարի և նա պարբերաբար ընտրվի վարչապետի պաշտոնում։ Փաշինյանն ասել է, որ եթե ընտրվի ազատ և ժողովրդավարական ընտրությունների միջոցով, ապա դա նորմալ է, բայց հնարավոր չէ, որ ստեղծվի ավտորիտար կառավարման վտանգ կամ դիկտատուրա։ Я упомянул в начале вашу популярность. Возможно ли, что нынешнее поколение армян будет знать только одного национального лидера, Никола Пашиняна, если вы будете переизбираться снова и снова? Если меня изберут путем свободных и демократических выборов, это нормально. Но если в Армении возникнет угроза создания авторитарного правления или диктатуры, у этого нет никаких шансов. Демократия проистекает из нашего народа и наших национальных ценностей. Ռուսաստանի հայ գործարար բարերար Ռուբեն Վարդանյանը, ում անունը կապվում է Տրոյկա դիալոգ ներդրումային բանկում փողերի լվացման սխեմայի հետ, բաց նամակ է տարածել պնդելով։ Հրապարակված նյութերում ամեն ինչ իրար է խառնվել, ենթատեքստից կտրված տեղեկատվություն, մեկնաբանություններ և հորինվածքներ, թացուչոր։ Չնայած նյութերի մեծ մասում իմ հասցեին ուղված մեղադրանքներ չկան, ես որպես Տրոյկա դիալոգի հիմնադիր ինձ պատասխանատու եմ համարում ամեն ինչի համար, ասել է Վարդանյանը, հավելելով, որ իրենց փաստաբաններն այժմ ուսումնասիրում են իրենց բարի համբավը վերականգնելու համար դատարան դիմելու հնարավորությունները։ Երևանի քաղաքապետարանը չի հրաժարվել Երևանի ավտոբուս ՓԲ-ի ավտոբուսներում տեսախցիկներ տեղադրելու մտադրությունից, այդ մասին Facebook-յան իր էջում գրել է Երևանի քաղաքապետարանի մամուլի քարտուղար Հակոբ Կարապետյանը։ Կայքերից մեկում տեղեկատվություն է տարածվել, թե իբր քաղաքապետարանը հրաժարվել է Երևանի ավտոբուս ՓԲ-ի ավտոբուսներում տեսախցիկներ տեղադրելու մտադրությունից։ Հայտնում են, որ տեղեկատվությունը չի համապատասխանում իրականությանը։ Ծառայության որակը բարելավելու, ուղևորների անվտանգության, ուղևորահոսքերի կառավարման նպատակով քաղաքապետարանին պատկանող ընկերության ավտոբուսներից երկուսում տեղադրվել են տեսախցիկներ։ Ըստ արդյունքների, այդ պրակտիկան կկիրառվի նաև Երևանի ավտոբուս ՓԲ-ի մնացած շարժակազմերում, գրել է Կարապետյանը։
Ռուսաստանում մարտի 10-ին տեղի կունենա բողոքի ակցիա, վերջերս առաջին ընթերցմամբ ընդունված օրինագծի դեմ, որը սահմանափակում է երկրում արտասահմանյան սոցիալական ցանցերի գործնեությունը։ Օրենսդիրները նպատակ ունեն նվազեցնել օտար երկրների ազդեցությունը Ռուսաստանի վրա։ Տելեգրամը երեք կոչ է արել ռուսաստանցիներին մասնակցել մարտի 10-ին կայանալիք ազատ ինտերնետի համար հավաքին։ Ռուսական ինտերնետը մեկուսացնելու դեմ բողոքի ցույցերն այս կիրակի անցնելու են Ռուսաստանի տարբեր քաղաքներում։ Երեք երեկոյան Մոսկվայի քաղաքապետարանը հաղորդագրություն տարածեց, որի համաձայն քաղաքի իշխանությունները արտոնել են այդ բողոքի ցույցը, որն անցնելու է հանրահավաքների համար արդեն ավանդական դարձած Սախարովի հրապարակում։ Տելեգրամի տարածած հաղորդագրությունում ասված է, որ միտինգը անցկացվում մի բողոք ռուսական ինտերնետը մեկուսացնող օրինագծի։ Նպատակն է Ռուսաստանում հաստատել տոտալ գրաքննություն։ Իշխանությունները, ասված է Telegram-ի տարածած հայտարարությունում, ուզում են Ռուսաստանը կտրել աշխարից, ուզում են ռուսաստանցիների համար անհասանելի դարձնել սոցիալական ցանցերն ու մեսեջերները։ Հիշեցնեմ, անցած տարի ապրիլին ինտերնետի ազատության համար արդեն անցկացվել բողոքի հավաք, որ կազմակերպել է Telegram-ը, սակայն այդ հավաքն այնքան էլ մարդաշատ չէ։ Անցած տարվա ապրիլին Ռոսկոմնադզորն արդեն սահմանափակել էր Telegram-ը, սակայն Telegram-ը կարողանում է շրջանցել այդ արգելքը։ Ռուսաստանցիները մարտի 10-ին իրենց բողոքն են արտահայտելու փետրվարի 12-ին առաջին ընթերցմամբ ընդունված մի օրինագծի դեմ, որի հեղինակները հայտարարում են, որ Ռուսաստանում անհրաժեշտ է սահմանափակել արտասահմանյան սոցիալական ցանցեր եւ այլ կայքեր, դրանով նվազեցնել օտար երկրների ազդեցությունը։ Հավելեմ նաեւ, որ բողոքի այս հանրահավաքը կազմակերպում է Ռուսաստանի ազատական կուսակցությունը։ Այսքանով ավարտում ենք լրատվական թողարկումը, նոր տեղեկատվությամբ ուղիղ եթերում կլինենք ժամը 15-ին։ Մինչ այդ ժամը։